Այս մեթոդը թույլ է տալիս սովորողներին նույնիսկ ամենաբարդ նյութն արտապատկերելով դարձնել դյուրըմբռնելի։ Այն զարգացնում է նյութը վիզուալ ներկայացնելու շատ կարևոր հմտություն։ Ինչ է պետք նախապես պատրաստել։ Անծանոթ տեքստի հատվածներ կամ տարբեր տեքստեր, պատկերների օրինակներ, սխեմաներ, դիագրամներ, գծագրեր, քարտեզներ, աշխատանքի գնահատման 3 չափանիշ։ Սովորողները բաժանվում են զույգերի եւ ընթերցում են ուսուցչի դրամատրած տեքստը։ Ուսուցիչը պատկերների օրինակները ցուցադրում եւ բացատրում, թե որ դեպքում որ պատկերն է նախընտրելի, ապա խնդրում է յուրաքանչյուր զույգին հստակ նշել, թե ով է լինելու իրենց պատկերի լսարանը եւ ինչ իրավիճակում է լինելու արդյունավետ օգտագործել տվյալ տեսակի պատկերը։ Զույգերը տեքստի հիման վրա ստեղծում են պատկերը եւ նշում լսարանը, ապա ներկայացնում են տեքստի բովանդակությունը պատկերի միջոցով, առանց տեքստին նայելու։ Ուսուցիչը ներկայացնում է աշխատանքի գնահատման չափանիշները, իսկ սովորողներն այդ չափանիշները հաշվի առնելով գնահատում են ընկերների աշխատանքը։